Շանթ հեռուստաընկերությունը եւ Vitamin Production-ը ներկայացնում են Եվ այս նոտայի վրա ես առաջարկում եմ, որ մենք բոլորս մի հատ իրար գրկենք. Կարող ես ինձ էլ գրկես։ Լավ էլի Մաշա, գոնե հակառակ ասեի։ Հարց չկա։ Պատմում ես։ Խմածես դու 100%։ Մուրս ասիս արա խմած։ Խմածես դու։ Կերած է մուրս։ Խմածես դու։ Վայ դե, խմած չի, լավ կերածա։ Ինչ դա կերած։ Այ բայց չտես է իրեք պաշկա է լիկորը բամբան երկեքի ցակերեն։ Մուրս Էդի չասենք, էդ որ խմողներ ասում են, չխմողներ դու մեր դասարանից չես։ Էդ ի՞նչ դասարան է։ Ասենք ո՞նց այդտեղ դասը գնում։ Որ Խաչատրյան Վազգեն Արի Շշիմոց Ու յախտարա Էսեն չով է Ոցպով Բա որ ասում են սրանից ոչ մի տեղ փորձած չեք լինի Ուղղակի մի տարի է ես ու Կարլենս դարել ենք վեգան Ինչը վեգալ եմ Ինգերես մի խոսքով նա ինչ գործով ենք եկե մոտը։ Մենք կոնկուրենտ են ունենք էլ ուզում ենք դու իրան վերաստես, որ բոլոր երեխեքը գան մեր հետ նկարվեն, հասկացա՞ր։ Հասկացա։ Ձեր papa, հա։ Անտի տարբերակներ ասեմ որ վերաստեմ։ Դավայ։ Ախպերս կարամ եղնիկներին խմցնեմ, օտով կռնելուց խփեն ամպի շուր գան։ Ես ցանկանում եմ որ այս տարի մայթով քայլելուց չընկնենք սամակատի տակ։ Ես ցանկանում եմ որ այս տարի մեքենայով երթևեկելիս չընկնենք սամակատի տակ։ Բարև ձեզ իմ թռնիկներ։ Բարև ձեզ։ Այ հոնս ասեմ, այս շորերը կարող ա թարսեք հակե արա։ Հետները կտավեն 5000 դրամ եւ ձեզ կայցելեն ձմեռպապն ու ձյունանուշը։ Արա ձմեռպապն ու ձյունանուշը թե Աստերիքսն ու Աբելիքսն արա։ Women's Club, դեկտեմբերի 31-ին, ժամը 22:30-ին, Շանթի եթերում։ Ջան